Իսկ քանի տեսակի հաց եք արտադրելու, ինչով է յուրահատուկ, մի քիչ ավելի տեխնոլոգիական գաղտնիքներ ասեք, բայց լրիվ գաղտնիքները մի բացեք, որ մրցակիցները չիմանան ու հետո ասեք, արդյոք դաշտ ուսումնասիրել եք, կա բաց։ Այդ մրցակիցների կարգով ես կուզենայի թող բոլորը լինեն մրցակիցներ, թող լինեն, թող մեր Հայաստան աշխարհում թող ինչքան շատ լինեն նորմալ այդպես առողջ արտադրողներ, այնքան մեր ազգին բնական շատ լավ է։ Տեսեք, օրինակ, ես անցնեմ իմ հիշողություն, երբ անցնում էի իր փռերի մոտով կամ սովորական գյուղացի տղա եմ ես, գյուղի մեկ տուն եթե հաց էր թխում, ուրեմն ամբողջ գյուղով այդ հացի հոտը տարվում էր։ Ես էլ եմ հիշում իմ մանկությունից։ Այդ հաց, ու ուզում եմ, որպեսզի արտադրեմ մաքուր ցորենի հատիկով հացեր, եթե պահանջներ կրեն գրեչկայով, ասենք, ավիոզով հացեր, որոնք բնականապես շատ աշխատանք են պահանջում, բայց ամեն դեպքում արտադրվելու է ըստ պահանջի արդեն։ Եթե մեկը մոտենում, ասում, ինձ պետք է, ասենք, մաքուր ցորենահատիկով հաց, պետք է արտադրվի։ Ամբողջահատիկ ցորենի Ամբողջահատիկ ցորենի հատիկով, այո։ Իսկ դուք, պարոն Հայրապետյան, աշխատել եք արդյոք մասնագետների հետ տեխնոլոգիական առումով, թե ինչ պիտի արվի, ոնց պիտի արվի, չէ՞ որ դուք որևէ տեսակի փորձառություն մինչ այս ոլորտում չեք ունեցել։ Որոշակի փորձառություն ունեմ իմ անձնական կնոջս համար, ես բերում էինք մեր տանը, թխում էինք այդ հացերից, կանը մի փոքր բրժաներ, որտեղ կարելի է այդպիսի հացեր թխել, բայց ամեն օր չես, հնարավոր չի, այդ, ասենք, մշտական, դե մի հացը բնականապես բոլոր չեն ուտելու, մնալու իրեն եւ այդ չանելու է, ու այսպես կա որոշակի, բայց կան լավ մասնագետներ, համայնքում կան լավ մասնագետներ, հացի լավ մասնագետներ։ Ես խորհրդակցել եմ բժիշկների հետ, մեր էնդոկրինոլոգների հետ, եւ իրանք ասել են, երբ Վահան ջան, կուզենաս, կգաս եւ ամբողջ կազմը ինչն է ավելի առավել օգտավետ շաքարային դիաբետով տառապողների համար, մենք այդ ձեզ ցանկը կտանք։ Հետաքրքիր է։ Իսկ այդ հանդիպումները, որ ունենում եք գործնական բժիշկների հետ, մարդիկ չեն զարմանում, որ դուք որոշել եք, այսպես ասած, չծերանալ, ձեզ չհամարել տարիքով ծեր, ասել 60-ից հետո դե էլ ինչ, դեռ մի բան էլ նոր բիզնես եք սկսում։ Դե բնականապես ես միշտ նայում եմ սկզբի առաջի հայացքից, ասում են, այս տարիքով մարդը, նույնիսկ մեր Գոհար Մկոյանը ասում էր, ես չէի պատկերացնում, որ դու մինչև վերջ կգնաս, կգնաս, եւ առաջի հայացքից խոսելուց ասում են, բա հնարավոր է, ասում եմ, դե գիտեք, ինձ ճանաչելով, ասում է, հա, միշտ երիտասարդ ես թվում, միշտ երիտասարդ ես քեզ պահում։ Բնականապես էստաֆետը շարունակվելու է, տղես նույն ձգտումը ունի, որպեսզի շարունակի իմ գործը, կաշխատեմ ինչքան Աստված հնարավորություն տվեց ինձ ապրելու, ստեղծեմ, նրանից հետո բնականապես փոխանցվելու է սերնդից, սերունդը շարունակի։ Ձեր երեխաները ձեր կնոջից հետո հասկացան ձեզ, որ նորից ասացիք գնում եմ դպրոց, գնում եմ սովորեմ, գնում եմ փորձեմ։ Ամբողջ կյանքում իսկ կինս էլ էր ասում, ասում, միշտ աշակերտ դարձար, միշտ սովորում ես, միշտ սովորում, ասում եմ, միշտ սովորում, ու երեխեքս ոնց որ դրան սովոր են արդեն, ասում եմ, պապան միշտ ուզում է սովորի ու միշտ էլ հաղթանակի է հասնում, միշտ էլ հաղթանակի հասնում է։ Բայց դուք սովորում եք ձեր հաճույքի համար, թե գիտեք, որ միշտ սովորելը նաև երկարակեցություն է բերում։ Ոչ թե հաճույք, այլ ավելի շատ սովորել, դպրոց հենց իրանից ներկայացնում է շրջապատ, շրջապատ, որտեղ ամեն մեկից մի բառ, նույնիսկ մեկ բառ գողանալը արդեն մեծ արժեք է իրենից ներկայացնում։ Իսկ մարդը ինչքան կարողանում է սովորել, ինչքան ապրում ես, այնքան սովորելու կարիք ու պահանջ ունես։ Եվ ինչքան սովորում ես, այնքան երկար ես ապրում։ Երկար ես ապրելու։ Պարոն Հարապետյան, ձաձ Վահան, հաց թխելը, հաց սարքելը սովորական գործ չէ։ Բիզնեսը բիզնես, բայց ասում են, որ հաց թխողը պիտի որ լավ մարդ լինի, չէ, հաց թուխները այն ժամանակ կարևոր գործ է, որովհետև հացը սուրբ է, հացը հանապազօրյա է։ Դուք արդյոք ձեր գործին, ձեր այսօրվա բիզնեսին այդ տեսակետից եք նայում նաև։ Հացը դա արվեստ է առաջ հերթին եւ հոգեվիճակ, հոգեվիճակ։ Դե պատմեք ոնց։ Երբ սեղանին դրվում է մի քանի տեսակի հացեր, օրինակ մտնում ես ռեստորան հաց ուտելու, մի քանի տեսակ հացեր են դրվում, եւ նայում ես այդ հացը, երևի թե այն աչքի տեսողությամբ արդեն զգում ես այդ հացը ինչ սիրով են թխվել, ինչ սիրով։ Երբ այդ հացի մեջ ամեն ինչ համը, նույնիսկ եթե նայում ես ինքը սիրուն չէ, կուլ տալուց ինքը հաճույք է զգում, ուրեմն այդ հացը արվեստ է եւ հոգեվիճակ։ Հացի մեջ պետք է դրվի սեր, սեր ու միայն սեր։ Իսկ սարքեր դուք ունեք, սարքեր, Սարքավորումները, որ որպես շահող ինձ տրամադրել է Գոհար Մկոյանը, մնացած տարածքը եւ արտադրությունը կազմակերպելու եմ ես։ Իսկ ովքեր են ներգրաված լինելու ձեր սոցիալական ձեռնարկության Ուրեմն հենց սոցիալական ձեռնարկություն գաղափարը ավելի շատ էր ինձ տրամադրում, որպեսզի ես միշտ աշխատել եմ, ինչ պետքա շատ չունենաս, բայց այդ ունեցածիդ հնարավորությունը ինչ որ մեկին պետք կա։ Իսկ սոցիալական ձեռներեցություն գաղափարը շատ մեծ ինձ ոգևորեց ավելի շատ, քանի որ սոցիալական ձեռներեցության իմ արտադրամասում աշխատելու են մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն այլ տեղերում աշխատել, այսինքն հնարավորությունները ավելի սահմանափակ են։ Մարդը փեչի մոտ աշխատել 8 ժամ հնարավոր չէ, դրա համար ես որոշել եմ 4 ժամյա աշխատանքային ժամեր, ինձ մոտ աշխատելու են շաքարային դիաբետով եւ բարձր ճնշում ունեցող մարդիկ։ Ինչքան հնարավոր է, ինչքան մեծանա ծավալները, այնքան ավելի շատ, եթե օրինակ համայնքից նույնիսկ մեկ մարդ կարողանա իր ընտանիքի համար ինչ-որ աշխատավարձ ստանալու, ուրեմն դու առավելություն ունես արդեն։ Ինչու ոչ, եթե ավելի շատ 10, 15, տա, վերջապես, ինչքան ավելանա մարդկանց թիվ աշխատանքի, այնքան ավելի լավ։ Կունենան իրանց շրջապատը, իրանք իրանցով կկիսվեն, իրանց հիվանդություններով կբացատրվեն, որը որին ինչով կարողանում է կօգնի։ Հենց իրենք իրենց համար, իրենց անհրաժեշտ հացը ստեղծեն իրենց ձեռքերով։ Իսկ, այսպես ասենք, պայմանական առողջ մարդիկ կարող են օգտագործել ձեր արտադրանքը, ձեր տված հացը։ Հացը լինելու դիետիկ հացեր հիմնականում, ինչու՞ չէ։ Ով ցանկություն ունի առողջ սնվելու, բնականապես կձգտի, որ Շողիկ հացաբուլկեղենից օգտվի։ Արդեն ուզում էի գայի մարքեթինգային մասին, անունը, փաթեթավորումը, դուք ասացիք, որ կոչվում է Շողիկ եւ ձեր կնոջ անունով։ Կնոջս անունով աշխատել եմ, թոռնիկիս անունն էլ է Շողիկ է դրել, որ շարունակվի, իրանց սերունդները միշտ հիշեն, որ Շողիկը եղել է ընտանիքի մայր եւ ունի հացի արտադրամաս։ Հրաշալի է։ Քննարկեցինք սա արդեն, ասում են հաց թխող մարդիկ պիտի բարի լինեն, կան ինչ որ որակներ, որ դուք ունեք ու մտածում եք, որ հենց սա ձեր գործն է, կյանքի գործն է։ Ուրեմն հաց թխողը պետք է լինի ավելի մաքուր, ամենակարևորը մտնելուց նախ ժպիտը, ժպիտը այդ հաց թխողի ավելի կարևոր է ժպիտը եւ ջերմ հարաբերությունները մարդկանց նկատմամբ։ Առողջ, չէ՞, ներսում։ Առողջ մթնոլորտը ամենակարևորն է։ Ես հիշում եմ փոքր ժամանակ հացի օրերին թոնրատունը, որ հարևաններն էին գալի, մեկը պիտի գունդ աներ, դե մինչև այդ չէ, գիշերն էին խմորն անում, ու այդ առողջ ուրախ մթնոլորտը, հաց հանողը, հացը շարողը ֆունկցիաներով, այդ հին գյուղական տան։ Մեր հացթուղթերի մեջ, որոնց ընտրել եմ, լավ երգչուհի, ինքը պետք է երգի, ամբողջ ընթացքում պետք է երգի, արտասանեն, ուրախանան, ինչու ոչ դրել եմ մի այնպիսի բան, մի սեղանի կա լինելու, որտեղ հաց գնողը պետք է օգտվի այդ հացից, պարտադիր կարգով, օգտվում է, սնվում է, փորձում է հացի որակը եւ նույն հացից ինքը տուն է տանը, ինչու ոչ ավանդական հայկական պանիր հացը։ Կուզենայի, որ այդ հացի բույրը տարածվեր մեր Եդեսիա համայնքում։ Դուք ձեր արտադրամասը հենց ձեր գյուղում եք Հենց ձեր գյուղում, իմ տարածքում, իմ տարածքում։ Իսկ մրցակիցներ ունեք գյուղում։ Գյուղում մրցակիցներ չկան, բայց դե թող լինեն, էլ եմ ասում, թող լինեն, որպեսզի մենք իրար ավելի շատ մրցակցային գաղափարը, տես, օրինակ, մեր ազգային մի քիչ մտածում են, թե մրցակից է լինելու ինձ եւ իմ հացը չի վաճառ, չէ, թող լինեն մրցակիցներ։ Եւ ես ավելի կձգտեմ ավելի լավին, ինքը կձգտի ավելի լավին ու ավելի որակովին։ Եւ դա մեր ազգս պետք է բազմանա, ազգս պետք է առողջ ապրի, ամենակարևորը, ամենակարևորը։ Իսկ մրցակցային գաղափարը երբեք ինձ չի ուզել։ Այսինքն դուք շուկան սկսելուց չեք ուսումնասիրել, ձեզ հետո էլ հետաքրքիր չի ովքեր կգան։ Ովքեր ուզում են, թող գան, թող այ եթե ես կարտադրեմ այնպիսի հաց, որ արդեն անպիտան է լինելու, թող ես դուրս գամ շուկայից։ Իմ ազգս թող առողջ ծնվի, ամենակարևորը։